Տագնապը։ Մի քանի րոպե խնդրում ուղղակի ասեք, այդ ինչ տագնապը։ Շատ լավ, բարևս է սիրելի ժողովուրդ։ ԿՊ-ն իրան բնորոշ մանիպուլացիաներով եւ մանր ժուլիկությամբ փորձում է հերթական մոլորության մեջ գցել մեր ժողովրդին։ Տարածել են թե իբր կառավարության հրաժարականի եւ նոր կառավարության ձևավորման վերաբերյալ Սերբազանի գլխավորությամբ Կիրակի օրը ժողովրդի պահանջով, որ երկու խմբակցություններով նախաձեռնել էինք, թե իբր այս հարցի քննարկումը հետաձգվել է։ Դա սուտ է։ Հարցի քննարկումը հրավիրված ազգային ժողովի արտահերտ նիստը շարունակում է մնալ ամսի 17-ին ժամը 18:30-ին։ Սա փոփոխման ենթակա չէ, սա իրավունքի ուժով արտադրված նիստ է եւ պետք է գումարվի։ Միայն մնում է մեկ բան՝ ԿՊ-ն ունենա կամք եւ գա այդ նիստին, որպեսզի իրենց հակափաստարկները բերեն այն հիմնավորումներին, որ մենք ձեր հետ միասին ձևակերպել ենք եւ ներկայացել ենք, որ այս կառավարությունը անելիք չունի, այս կառավարությունը պետք է հեռանա։ Ինչ վերաբերում է հանձնաժողովի կողմից իբր թե երկու ամսով հետաձգելուն իմ բացակայության պատճառով, շատ կարճ ասեմ պատճառն ինչ է։ Հակաօրինական նիստ է եղել, ազգային ժողովի նիստի զուգահեռ չի կարող նիստ գումարվել հանձնաժողովի, եթե նիստը անհրաժեշտ է համանդրությամբ եւ կանոնակարգով նախատեսված ժամկետների շրջանակում։ Չկար այդպիսի պայման, իրենք ապօրինի նիստ են արել, առանց անգամ հեռախոսով տեղեկացնելու, որպեսզի մենք հանձնաժողովի ընդդիմադիր անդամները ներկա լինենք, եւ իրենք ձևակերպել են, որ քանի որ չեն եկել, դրա համար հանձնաժողովի քննարկումը հետաձգվում է։ Սա ոչ մի ձև չի ազդում ամսի 17-ին ժամը 18:30-ին իրավունքի ուժով գումարվող արտահերտ նիստի վրա։ Այնպես որ մենք վճռական ենք, ամբողջական ենք եւ մեր պահանջի տերն ենք։ Ամսի 17-ին ժամը 18:30-ին արտահերտ նիստը գումարվելու է։ Շատ շնորհակալություն եւ բարի եւ բարի ընթաց։